Սա խելագարություն է, բայց շատ հետաքրքիր է, երևի մեր ժողովուրդը ուղղակի գիտի, որ սա խելագարություն է եւ դեռ լուրջ չի ընդունում, կամ մարդիկ ուղղակի հավատն են կորցրել, կամ ուղղակի անտարբեր են։ Որոշ թանգարաններում մենք պահում ենք մագաղաթներ, կեսից շատը Արևմտյան Հայաստանից է, դա ինչ ա լինելու։ Թորոս Ռոսլինը Կիլիկիայում էր, փաստորեն նա էլ էր ոչ հայ, թուրք։ Սա, գիտեք, գժությունը մի կողմից իմ մոտ մի քիչ վախ է առաջացնում եւ երբեք չեմ ուզում էլի ոչ մեկին վիրավորեմ, բայց որ մի ամբողջ ժողովուրդ փորձում են տանել գժության ճանապարհով, խելագարության ճանապարհով, ու դու փորձում ես սա կանգնեցնես, ոնց որ սենց գնացքը գալիս ա վրա, դու չես կարող սա կանգնեցնես։ Լավ մտածենք, Սարդարապատի արձանը երբ ենք հանելու։ Բանը, Ծիծեռնակաբերդը արդեն սկսեցին, ասել եմ, մեր ամբողջ քաղաքով այդ արձանները որ կան, ինչ են անելու, Նոր Արեշը ինչ ենք անելու, այդ Մալաթիա Սեբաստիա, այդ անունները Կիլիկիայից են, չեղավ։ Ուրեմն պետքա փոխենք, պաշտոնապես դարձնենք Կիլիկիա եւ Արևմտյան Բայց կարող է Բանգլադեշը կարող է նեղանա մեզանից։ Դա չի կարելի անել։ Ուրեմն ինչ որ ուրիշ անուն գտնենք։ Սա խելագարություն է, բայց շատ հետաքրքիր է, երևի մեր ժողովուրդը ուղղակի գիտի, որ սա խելագարություն է եւ դեռ լուրջ չի ընդունում, կամ մարդիկ ուղղակի հավատն են կորցրել, կամ ուղղակի անտարբեր են։